Մեր Տեր Հիսուս Քրիստոսի անունով ողջունում ենք յուրաքանչյուրիդ եւ Աստծո փառք ենք տալիս դարձյալ այս առիթի համար, որ ունենք միասնաբար Տիրոջ խոսքի ներքո գտնվել, իր ներկայության մեջ գալ եւ մեր պաշտամունքը այսպիսով մատուցել մեր Աստծուն իր խոսքը կարդալով, մեկնաբանելով եւ խոսքի ճշմարտությունը լսելով, որպեսզի մեր հոգիները կշտանան եւ սնուցանվեն եւ Աստված փառավորվի։ Ուստի հրավիրում եմ ձեզ, որ միանաք ինձ հետ եւ բանակ ձեր Աստվածաշնչները Մատթեոսի 17-րդ գլխին, դարձյալ պիտի կարդամ առաջին 13 համարները, որով այսպես են կարդում Տիրոջ պատվական խոսքը։ Մատթեոս 17, 1-ից սկսյալ, այսպես է գրում Աստված իր խոսքի մեջ։ Եվ 6 օրից հետո Հիսուսը Պետրոսին եւ Հակոբին եւ նրա եղբայր Հովանեսին իր հետ նռավ եւ նրանց առանձին մի բարձր սար հանեց եւ նրանց առաջին կերպարանափոխվեցավ եւ նրա երեսը փայլեց ինչպես արեգակը եւ նրա հանդերձները լույսի պես սպիտակ եղան եւ ահա երևեցան նրանց Մովսեսը եւ Եղիան, որ նրա հետ խոսում էին եւ Պետրոսը պատասխանեց եւ ասեց Հիսուսին. Տեր, լավ է, որ մենք այստեղ լինենք, եթե կամենաս, այստեղ 3 տաղավար շինենք, մեկը քեզ համար, մեկը Մովսեսին եւ մեկը Եղիային։ Եվ նա տակավին խոսելիս, ահա մի լուսավոր ամպ Հովանի եղավ նրանց վրա, եւ ահա մի ձայն եղավ այն ամպիցը եւ ասեց. Դա է իմ սիրելի որդին, որին ես հավանել եմ, դրան լսեցեք։ Եվ աշակերտները լսելով իրենց երեսների վրա ընկան եւ շատ վախեցան։ Եվ Հիսուսը մոտեցավ նրանց, բռնեց եւ ասեց. Վեր կացեք եւ մի վախենաք։ Եվ նրանք իրենց աչքերը բարձրացրին ու ոչ ոքի չտեսան, միայն Հիսուսին։ Եվ նրանք սարիցը իջնելիս Հիսուսը նրանց պատվիրեց եւ ասեց. Ոչ ոքի չասեք այդ տեսիլքը, մինչև որ մարդի որդին մեռելների միջից հարություն առնե։ Եվ նրա աշակերտները հարցրին նրանից եւ ասեցին. Ապա ինչու դպիրները ասում են, թե առաջ Եղիան պետք է գա։ Հիսուսն էլ պատասխանեց եւ ասեց նրանց. Իրավ, առաջ Եղիան կգա եւ ամեն բան կվերանորոգե, բայց ես ասում եմ ձեզ, որ Եղիան արդեն եկել է եւ նրան չճանաչեցին, այլ ինչ որ ուզեցին նրան արին։ Այնպես էլ մարդի որդին չարչարվելու է նրանցից։ Այն ժամանակ աշակերտները հասկացան, թե Հովանես մկրտչի համար ասեց նրանց։ Աղոթենք։ Երկնավոր Հայր, քեզի սրտի խորքից փառք ենք տալիս, մեր Տերը, մեր Աստվածը։ Պաշտում փառաբանում ենք քո եզակի սուրբ էությունդ։ Փառք ենք տալիս քեզ, ով Տեր, որ դու քո մեծ աստվածային նախասահմանյալ ծրագիրդ մեր կյանքերի մեջ, մեր մեռած, բարոյապես քեզանից շատ հեռու, անկարող ու տկամ քեզ հաճեցնելու որևէ կերպով դու ցույց տվիր քո ողորմությունը եւ շնորհքը քո որդի Տեր Հիսուս Քրիստոս աշխարհ ուղարկելով եւ քո սուրբ հոգվույթ մեր մեջ կատարած հրաշալի վերածնական գործը մեր մեջ անելով, որպեսզի մենք կարողանանք եւ կամենանք քեզ հավատալ եւ այդպես էլ եղավ ու քեզ փառք ենք տալիս, որ հիմա որպես քո որդիքդ հավաքվել են քո խոսքիդ ներքո, քո շուրջդ, որպեսզի լսենք քեզանից, ուստի Տեր, բայց այս խոսքդ մեր սրտերին թող փառավորվի քո երակումի անունդ, նաեւ ով Տեր թող որ մեր հոգիները կշտանան, օրհնվեն, խոսքի ճշմարտությունը մեր սրտերի մեջ կատարելագործի իր գործը, որպեսզի մենք բոլոր բարի գործերի համար գոտեվորված ու պատրաստ լինենք իբարս քեզ եւ ի օրհնություն շատերին եւ մեզ։ Օրհնիր մեզ, ով Տեր, այսօր։ Հիշիր նրանք, որոնք դժվարության մեջ են, նրանք, որոնք կարիքների մեջ են, քեզ ենք բարձրացնում ու քեզ վստահում բոլոր քո սիրելիներդ։ Տեր Հիսուսի անունով, ամեն։ Սերներ, շարունակում ենք Տեր Հիսուսի կերպարանափոխության սերտողությունը եւ անցյալ 2 պատգամներով տեսանք, թե ինչպես Տերը կերպարանափոխվեց եւ բացատրեցինք այդ եղելությունը, Հիսուսի աստվածությունն էր ցույց տալիս, նրա փառավոր էությունը հայտնվեց, նրա աստվածային բնույթը այս 3 աշակերտների առջև նկարագրվեց, այդ ինքնահայտությամբ Հիսուս նրանց հայտնեց, թե ինքը փառավոր թագավորն էր եւ ասացինք, թե դա Հիսուսի երկրորդ գալստյան մի նախահամն էր, որ շատ կարճ,
բայց նախահամ ձևով իրական կերպով այս 3 աշակերտներին բացահայտվեց։ Նաև անցյալ անգամ ասեցինք, թե այս կերպարանափոխումը երբ տեղի ունեցավ, նրա հետ նաև երևեցան Մովսեսը եւ Եղիան, եւ նրանց վիճակն էլ փառավոր հոգևոր վիճակ էր։ Եվ այդ վիճակի հետ նաև հայտնվեց Հայրն Աստված, ուրեմն դա նշանակում էր, որ Հիսուսի փառավոր թագավոր լինելու եւ էության մասին, թե սրբերի վկայությունը լսեցին եւ թե Հոր Աստծո տված վկայության ունկնդիր եղան։ Անդրադարձանք, թե անցյալ անգամ, որ Մովսեսն ու Եղիան, որ կանգնեցին Հիսուսի մոտ փառավոր երևույթով, նրանք Հիսուսի հետ նրա երկիր գալու եւ երկրավոր կյանքի եւ ծառայության մասին էին խոսակցում։ Եվ տեսանք, թե ինչպես Մովսեսն ու Եղիան, որպես հրեից մարգարեներ, վկայում էին Հիսուսի համար։ Խոսեցինք, թե ինչպես Հայրն Աստված ամպի հայտնությամբ երևացավ եւ այն ամպի միջից ձայն լսվեց, որ վկայում էր Հիսուսի նկատմամբ, թե նա է իմ սիրելի որդին, ում նա ընտրել կամ հավանել էր, ու այդ ձայնի հետ միատեղ նաև եղավ պատվիրանք, որ աշակերտները Հիսուսին պետք է լսեին։ Նաև նկատի առինք, որ Եղիան եւ Մովսեսը կերպարանավորում են այն հավատացյալները, ովքեր մեռած կլինեն մինչև Հիսուսի երկրորդ գալուստը, եւ ապա այն հավատացյալները, որոնք տակավին ողջ կմնան մինչև Հիսուսի երկրորդ գալուստը։ Ուրեմն այս բոլոր պատկերաբանությունների մասին խոսեցինք եւ աշակերտների այդ զարմանքի եւ վախի պահը թողեցինք այս անգամվա համար։ Ուրեմն աշակերտները Հիսուսի կերպարանափոխման ընթացքին իրենց տեսած եղելություններին ականատես եղած լինելով եւ իրենց լսած վկայություններին ականջալուր լինելով դեռ շվարած վիճակում էին։ Մանավանդ երբ որ նրանք տեսան Եղիան մարգարեն իր փառավոր կերպով հայտնված Հիսուսի հետ։ Այսօր Տիրոջի շնորհքով պիտի խոսեմ, թե Հիսուսի կերպարանափոխումից անմիջապես հետո ինչ տեղի ունեցավ եւ ինչու Տերը իր աշակերտներին պատվիրեց, որ իրենց լսածն ու տեսածը ոչ ոք չպատմեին, եւ թե ինչ էր ուզում նա սովորեցնել, երբ նա ասեց, թե առաջ Եղիան կգա եւ հետո էլ ասեց, թե արդեն եկել է եւ նրան չճանաչեցին։ Այս կետերը մեկնաբանելով նպատակս է, որ մենք որպես հավատացյալներ Աստծո խոսքի մեջ գտնվող ճշմարտություններից հոգևոր սնունդ ստանանք, օրհնություն վայելենք, որպեսզի կարողանանք Աստծո խոսքի ուղիղ մեկնաբանությունը մեր առօրյա կյանքի մեջ գործադրենք եւ այդպիսով մեր երկնավոր Հոր շատ փառք բերենք, փառք բերող կյանքեր ապրենք եւ մեր Տիրոջ երկրորդ գալստյան նախահամը ստանալով նրա երկրորդ գալստյանը սպասենք, պատրաստվենք, ավելի զարդարվենք, որպեսզի մի օր մեր հավատքը տեսության փոխված, այնպես միշտ նրա հետ հավիտենական կյանքում նրա հետ ապրենք, երջանիկ ու փառավոր նրա տված խոստումը հավիտենապես վայելենք։ Ուստի առաջին կետում նայում ենք Հիսուսի կերպարանափոխումից հետո եղած եղելություններից ու պատասխանում, թե ինչ տեղի ունեցավ Հիսուսի կերպարանափոխումից հետո։ 6-րդ համարից սկսյալ կարդում ենք. եւ այն աշակերտները լսելով, այսինքն Հոր Աստծո ձայնը ամպից լսելով, իրենց երեսների վրա ընկան եւ շատ վախեցան։ Պատճառը, որ աշակերտները այդպես խիստ սարսափեցին եւ վախեցան, այն էր, որ նրանք Մովսեսին ու Եղիային իրենց հոգևոր եւ անմահ վիճակում տեսան։ Իրենց հոգևոր վիճակում նրանք տակավին փառավորված մարմին չեն ստացել, դա կստանան Հիսուսի երկրորդ գալստյան, երբ բոլոր սուրբերը փառավորվեն, եկեղեցին լրանա եւ նրանք էլ որպես եկեղեցու մասնիկ, բոլոր եկեղեցին Ադամից սկսյալ մինչև վերջին անձը այդ փառավորման ընթացքին իրենց փառավոր մարմինը կստանան, բայց մինչ այդ
երկինք մեկնած արդեն իսկ սուրբերը իրենց փառավոր անմահ հոգևոր վիճակում են, նրանք միայն հոգի են հիմա։ Իսկ այստեղ Մովսեսն ու Եղիան հայտնվում են տեսանելի կերպով իրենց այդ անմահության փառավոր վիճակում եւ աշակերտները խիստ վախեցան, երբ նրանց տեսան եւ նամանավանդ ավելի սարսափեցին, երբ Սարի գագաթին այն ամպի Հովանին տեսնելով անմիջապես անդրադարձան, թե իրենց հետ խոսողը, այն ձայնի ակը եւ աղբյուրը այն նույն Յահվե Աստվածն էր, ով հազարավոր տարիներ առաջ խոսել էր իրենց ամենահարգի, ամենանշանավոր մարգարեներից, օրինակի համար իրենց տեսնվելիք Մովսեսի հետ, եւ այդ Մովսեսի հետ նմանապես խոսել էր ամպի միջոցով, կրակի միջոցով, եւ ահա հիմա նոր իրենք այդ նույն Յահվե Աստծո ձայնն են լսում, ուրեմն եզրափակեցին, որ իրենք գտնվում են Յահվե Աստծո ներկայության մեջ։ Հիմա այս հրյա աշակերտները, որպես Յահվե Աստծուն պաշտող եւ Յահվե Աստծուց վախեցող հրյաներ, իմանում էին, որ դա անհնար է մարդ արարածից համար, Աստծուն տեսնել եւ նույն ժամին շարունակել կյանքը։ Նրանք իրենց սուրբ գրքերից տեղյակ լինելով գիտեին, թե Յահվե Աստվածը միայն սուրբ է եւ թե այն սուրբ Աստվածը մեղքի եւ մեղավորի ներկայության բացարձակապես չի հանդուրժում եւ թե այն սուրբ Աստծուն տեսնող մեղավոր էակը անպատճառ պիտի մեռնի։ Այդ պատճառով էր, որ իրենց երեսների վրա գետինը ընկան եւ շատ վախեցան, որպեսզի նրան չտեսնեն։ Այստեղ մի կարևոր եւ այժմեական կետ եմ ուզում նշել, եւ այդ դասը, այդ հոգևոր կետը այս է, որ Աստված անփոփոխ լինելով նույն սուրբ եւ մեղքին ու վերջնականապես մեղավորի վրա բարկացած եւ մեղքին ու վերջնականապես իրեն մերժող մեղավորին հավիտենական մահի պատժող Աստվածն է։ Նայեցեք, ժամանակները, մշակույթները, տարիների եւ դարերի սլացքը երբևիցե Աստծո վրա որևէ ազդեցություն կամ փոփոխություն չեն հառաջեցնում։ Նա հավիտենապես մնում է նույնը, որովհետև նա անփոփոխ է։ Ուստի երբ ասում ենք Աստված անփոփոխ է, նա հավիտենապես մնում է մեղքի եւ անդարձ մեղավորի հանդեպ իր սուրբ եւ արդար զայրույթով զայրացած խստապահանջ եւ մեղքին ու վերջնականապես անդարձ մեղավորին հավիտենական դժոխքի տառապալի տանջանքիներին պատժող։ Հակառակ շատերի սխալ եւ հակասուրբգրային մտայնությամբ Աստվածաշնչի Աստվածը երկնքի մեջ այն սպիտակ եւ փափուկ ամպերի վրա կրթնած եւ մեղավոր մարդկանց կատարած սխալներն ու մեղքերը այն ամպերի տակ ավելող ծմերպապիկը չի։ Այս պատկերը սատանայի գծած սուտ եւ կեղծ մտայնությունն է, որով նա այսպիսի պատկերներով ճանանում է խաբել մարդկանց եւ նրանց իրական Աստծուն ճանաչելուց ետ պահել։ Աշակերտները Յահվե Աստծուն լավ էին ճանաչում եւ գիտեին եւ վստահ էին, թե Յահվե Աստվածը սպառող կրակ է, մաշող, փչացնող զայրույթ է։ Նա հենց այդ կրակի երևույթով երևաց Մովսեսին վառվող մորենիի մեջ, այն կրակի սյունով հրյաներին Եգիպտոսից հանելով 40 երկար տարիներ անապատումը առաջնորդեց, պաշտպանեց, ջերմացրեց եւ ամեն օր նրանց հետ եղավ եւ նրանց հետ իր սպառիչ եւ շարունակական ներկայությունը հայտնաբերեց։ Մինչ աշակերտները ամպի միջից
Այդ ձայնը լսելով Սուրբ Յահվե Աստուծո հայտնաբերման առջև սաստիկ վախեցած իրենց երեսների վրա գետին էին փռվել։ Նայեցեք 7-րդ համարում կարդում ենք. Հիսուս մոտեցավ նրանց, բռնեց եւ ասեց. «Վեր կացեք եւ մի վախենաք», եւ նրանք իրենց աչքերը բարձրացրին, ոչ ոքի չտեսան, միայն Հիսուսին։ Այստեղ մի հիանալի տեսարան ենք տեսնում։ Այս տեսարանի մեջ անդրադառնում ենք Հիսուսի վրա, որ Տերը տեսնում է իր աշակերտների կրած տագնապալի վիճակը եւ իմանալով իր Հայր Աստծո սուրբ մեղքի եւ անկատարելության դեմ նրա անհանդուրժ սրբության եւ կատարյալ արդարության մասին, ինքը անմիջապես այն վախեցած եւ սարսափահար աշակերտների եւ Սուրբ Աստծո միջև միջնորդ է կանգնում։ Նա Սուրբ Աստծո ներկայության առաջին իր երեսի վրա ընկած մարդուն իր ցավալի ողորմելի վիճակից վեր հանելու եւ նրան իր ոտքի վրա վերականգնացնելու եւ նրան անվախություն, քաջություն տալու համար վրա է հասնում եւ այդ արավ աշակերտներին։ Հիսուս այդ իր արարքով մարդուն անհասանելի Աստծուն է մոտեցնում։ Իր կյանքով եւ իր փոխանորդական զոհով իրեն հավատացող եւ իրեն վստահող մեղավոր մարդուն Աստծո հետ է հաշտեցնում։ Նա իր կյանքի գնով մեղքի պատիժը հատուցանելով իրեն հավատացողի քավությունը, ներումը, սրբացումը, արդարացումը, Աստծո հետ հաշտությունը եւ Աստծուն որպես որդեգիր որդեգրությունն է հնարավոր դարձնում։ Առանց Հիսուսի միջնորդության անհնար պիտի լիներ որևէ մարդ արարածի Աստծո առջև կանգնել եւ նրանից անմիջապես հավիտենականաբար չսպառվել։ Անպատճառ առանց Հիսուսի Աստծո առջև կանգնողը կսպառվի։ Դա Հիսուսի կյանքի եւ մահվան եւ հարության շնորհիվ է, որ մենք նրան հավատացողներս ըստ Աստծո խոսքին իշխանություն ենք ստացել Աստծո որդիք կոչվելու։ Եվ այն նույն իշխանությունովն է նրա շնորհած գահին մոտենալը մեզ համար հնարավոր դառնում ու նրան մեր աղոթքներով եւ մեր պաշտամունքով մերձանալը կարելի դառնում։ Այն Սուրբ Յահվե Աստծուն մեր երկնավոր Հայր կոչելը Հիսուսի միջոցով է մեզ իշխանություն տրվում։ Այս ճշմարտությունը բացահայտելու համար է, որ Եբրայեցիս նամակի հեղինակը Եբրայեցիս 12:18-ից սկսյալ Աստծո ներշնչյալ խոսքը ուղղում է հրյա հավատացյալներին եւ նմանապես նաեւ մեզ։ Այսպես է ասում Եբրայեցիս գրքի 12:18-ից սկսյալ։ Նա ասում է. Դուք չեք մոտեցել շոշափելի սարին, որ կրակով վառված էր, եւ այն մեգին, այսինքն այն ամպին, այն մշուշին, այն մառախուղին, եւ խավարին, եւ մրրիկին, եւ փողի հնչումին, եւ խոսքերի ձայնին, որից լսողները հրաժարվեցին, որ խոսքը չշարունակվի նրանց, որովհետեւ այն հրամանին չէին դիմանում, որ եթե մի անասուն էլ սարին մոտենա, քարկոծվի կամ նետով սպանվի։ Եվ այնպես ահավոր էր տեսիլքը, որ Մովսեսն ասում է թե զարհուրում եմ եւ դողում։ Այլ դուք մոտեցել եք Սիոն սարին եւ կենթանի Աստծո քաղաքին, երկնավոր Երուսաղեմին եւ բյուրավոր հրեշտակներին եւ երկնքումը գրված անդրանիկների հանդեսին եւ եկեղեցուն եւ ամեն դատավոր Աստծուն եւ կատարյալ ուղարարների հոգիներին եւ նոր ուխտի միջնորդ Հիսուսին եւ այն արյունի սրսկմանը, որ ավելի լավ է խոսում, քան թե Աբելի արյունը։ Ուրեմն տեսնում ենք
Այստեղ Երևան է գալիս Հիսուսով անմերձանալի Աստծուն մոտենալու միակ դուռն ու ճանապարհը։ Դրա համար Հիսուս ասաց. Ես եմ դուռը, ես եմ ճանապարհը։ Եբրայեցիս նամակի հեղինակը Հիսուսին որպես Աստծուն մոտենալու եւ նրանից ողորմություն, շնորհք, սեր, փրկություն վայելելու միակ միջոցը, միակ միջնորդը ներկայացնելով ուսուցանում է թե երկինք գնալու Աստծո քաղաքումը բնակվելու երկնավոր թագավորության մայրաքաղաքում ապրելու այնտեղ բյուրավոր ուրիշ սրբերի հետ հավիտենական խնջույքի պես ուրախության եւ երջանկության մասնակցելու համար միմիայն Հիսուսի միջնորդական կյանքի եւ նրա փոխանորդական մահվան միջոցով է կարելի առանց նրան ուխտի արյուն չկա եւ ուրեմն այս բոլորը անհնար է մեզ, անհասանելի է մեզ։ Ուստի հարկավոր է Հիսուսով փրկվածներիս համար, որ մենք Հիսուսով Աստծուն մոտենալու համարձակությունը եւ արտոնությունը թեթև եւ հարևանցի եւ սովորական չհամարենք, այլ դրան շատ խիստ թանկարժեք սեպենք, շնորհք եւ առանձնաշնորհում համարենք, ամենայն ակնածանքով եւ երկյուղացությամբ մոտենանք մեր Աստծուն։ Նա, այսինքն Աստված, մեզ Հիսուսով երկրային թագավորության մասնակիցներիս այսպես է հորդորում իր խոսքի մեջ Եբրայեցիս նամակի հեղինակի բերնով ու նրա գրիչով այսպես է մեզ քաջալերում եւ պատվիրում 28-րդ համարից Եբրայեցիս 12:28-ը ասում է ուստի այսինքն այս բոլորը հասկանալով Աստծո ով լինելը հասկանալով մեր նրա մոտեցման կարգավիճակը հասկանալով ուստի ուրեմն անշարժ թագավորությունը ընդունած լինելով, այսինքն թագավորության ժառանգությունը ստացած լինելով, անշարժ, անխախտ է, չի խախտվել, այդ ստացել ենք, հիմա որ այդ ստացել ենք, պինդ բռնենք այն շնորհքը, այսինքն պինդ հենվենք, վստահ լինենք, անկասկած լինենք, առանց երկմտության լինենք, պինդ բռնենք այն շնորհքը, որով պաշտում ենք հաճությամբ Աստծուն, ահով եւ երկյուղացությամբ։ Ուրեմն ասում է, որ երբ որ մենք Աստծուն ենք մոտենում Հիսուսի միջոցով, երբ որ Աստծուն մոտենալու քայլ ենք առնում, աղոթքի ենք կանգնում, պաշտամունք ենք անում եւ բոլոր ինչ որ անում ենք, դա անելու ենք Աստծուն հաճելի կերպով եւ ինչն է դա անելու ենք ահով եւ երկյուղացությամբ ինչու որովհետեւ ասում է Աստծո խոսքը 29-րդ համարի մեջ մեր Աստվածը փչացնող կրակ է սիրելիներ Պարզապես որովհետև մենք Հիսուսի մեջ Աստծո հետ հաշտություն ունենք եւ Աստված մեր հայրն է եւ մենք նրա որդեկիր որդիքն ենք հավիտենապես անխախտելի կերպով դա չի նշանակում որ մենք Աստծուն մեր ընկերոջ պես պետք է վարվենք դա չի նշանակում որ մենք առանց հարգանքի պիտի վարվենք դա չի նշանակում որ մենք Աստծուն հետ միասին կարծես թե սրճարան ենք գնացել երբևիցե Աստված միշտ մնում է Աստված մենք միշտ մնում ենք մարդ արարած միշտ այդ խոռոչը երբեք չի կոչվում նա մեզանից շատ տարբեր է նա մեզանից շատ բարձր է ուրիշ է բայց Հիսուսի միջոցով հասանելի է, ձեռնհաս է։ Այդ առանձնաշնորհումը մենք թեթևի չեք պետք է առնենք։ Մենք մեծ Աստծուն, մեծ կերպով պետք է պաշտենք։ Մենք անհամեմատելի Աստծուն, անհամեմատելի երկյուղացությամբ եւ ակնածանքով պետք է մոտենանք։ Որովհետեւ մեր Աստվածը անփոփոխ է, չի փոխվել, հենց նույն փչացնող կրակն է։ Հիմա հարց տամ քեզ սիրելի հավատացյալ։ Դու ինչպես ես մոտենում Աստծուն։
Ինչպիսի կեցվածքով ես ներկայանում նրա սուրբ ներկայության առաջին։ Ինչպիսի մոտեցումով ես ու շրջահայացքով ես նայում, դիտում Աստծուն։ Ինչպիսի բառեր ես գործածում եւ խոսում ես նրա հետ։ Արդյոք նրա ներկայության արջին քո մոտեցումդ, քո արտաքին եւ ներքին պահվածք վարքը, քո կեցվածքը, քո դրսևորումը, նույնիսկ խոսքերդ արտահայտում են նրա հանդեպ քո ունեցած երկյուղանքը, ակնածանքը, գերազանց հարգանքը, ամենավեհ պատիվը։ Դու գիտակցում ես, որ կրականնման, այն էլ փչացնող, սպառիչ կրականնման Աստծո առաջին ես կանգնում։ Աշակերտները այդ անդրադառնալով էր, որ սաստիկ վախեցան, բայց նրանք իրենց վախի եւ գետնապագության մեջ երկար չմնացին։ Այլ Հիսուս մոտեցավ նրանց, բռնեց նրանց, այսինքն նրանց վեր բարձրացրեց եւ նրանց իր խոսքով մխիթարեց, զորակցեց, քաջալերեց, ասեց վեր կացեք, մի վախենաք։ Այս պատճառով է, որ երբ մենք աղոթում ենք, մեր աղոթքն ու աղերսանքը Աստծո գահի առաջին Հիսուսի անունով ենք ներկայացնում։ Սա չի նշանակում, որ Հիսուսի անունը մի գաղտնաբառ է, մի մաջիկ է, որ ասում ես Աստված իր դռները բացում է։ Ոչ, Հիսուսի անունը բանալի չէ, գաղտնաբառ չէ։ Երբ ասում ենք մենք Հիսուսի անունով ենք աղոթում, այսինքն մենք Աստծո գահին մոտենալով նրա հետ որպես մեր երկնավոր հայրը հաղորդակցվելու առանձնաշնորհը եւ նրան ուղղած մեր պաշտամունքն ու աղերսները կատարում ենք հենված Հիսուսի մեզ համար կատարած կյանքի եւ զոհի արժանիքով։ Նրա հիման վրա, նրա ուղղարար կյանքի եւ փոխանորդական զոհի հիման վրա որդեգրություն ստացած լինելով, նրա հայր Աստծո սիրելի որդի լինելու շնորհքով, նրա առանձնաշնորհմով մենք էլ կարողանում ենք օգտվել նրա մեջ լինելու առանձնաշնորհմից։ Որովհետև նրա մեջ լինելով մենք էլ նրանով, այսինքն Հիսուսով, Հոր Աստծո համար սիրելիներ ենք։ Նրա շնորհքով մենք դառնում ենք Աստծուց սիրվածներ։ Դրա համար առաքյալը երբեմն այս բառն է գործածում, երբ նամակ է գրում, Աստծուց սիրվածներ։ Մենք շատ սիրվելիք չէինք, երբ Աստված մեզ սիրեց։ Իրականության մեջ երբեք սիրվելիք չէինք, բացարձակապես սիրվելիք չէինք։ Հիսուսից դուրս ոչ մի բան սիրվելիք չէ։ Բայց մենք Հիսուսի մեջ նախասահմանված լինելով, Աստված մեզ սիրեց, երբ մենք տակավին սիրվելիք չէինք։ Առաջ նա մեզ սիրեց։ Ինչու՞, որտև դա կատարվել էր իր նախասահմանության մեջ մեզ Հիսուսի մեջ նախասահմանելով։ Ուրեմն Աստված դրա հիման վրա մեր նման անսիրվելիքներին Հիսուսի մեջ նախասահմանված լինելով սիրեց եւ ժամանակը հասավ իր սերը հայտնեց մեզ իր որդու երեսով, ինչպես կարդում ենք Աստծո խոսքի մեջ։ Այստեղ էլ նույն համն է տալիս, երբ կարդում ենք, թե աշակերտները երբ իրենց աչքերը բարձրացրին, միմիայն Հիսուսին տեսան, եւ նրանից բացի ուրիշ ոչ ոքի չտեսան։ Միայն Հիսուսն է, ով միայն ինքը բավարար էր նրանց վեր բռնելու։ Միայն Հիսուսը բավարար էր նրանց զորակցելու։ Միայն Հիսուսը բավարար էր նրանց վախերը փարատելու։ Միայն Հիսուսը բավարար էր նրանց Աստծո առջև ապրեցնելու։ Նույնը նաև ուղիղ է իմ ու քո համար որպես հավատացյալներ։ Երկրորդ տեսարանում տեսնում ենք աշակերտներին, որ Սարիցը վայր իջնելու ընթացքում Հիսուսը նրանց պատվիրում է եւ ասում. ոչ ոքի չասեք այդ ձեր տեսած տեսիլքի մասին, մինչև որ մարդի որդին մեռելներից հարություն առնի։ Այս պատվերը շատ տարօրինակ էր
Եվ դրան հնազանդելը բավական դժվար բան։ Աշակերտները մի հիանալի տեսարան էին տեսել։ Աստծո ձայնն էին լսել։ Հիսուսի երկրորդ գալստյան նախահամն էին առել։ Մովսեսին ու Եղիային իրենց երկնային փառավորության մեջ էին տեսել եւ տեսել էին թե ինչպես նրա հետ խոսում էին։ Այժմ ինչպես իրենց այդ բոլոր հիասքանչ բաները, որ տեսել էին ու լսել էին, չպատմել գոնե մյուս աշակերտներին կամ իրենց ծանոթներին ու միգուցե էլ անծանոթներին, ինչպես լռել, ինչպես այս գաղտնիքը պահել, շատ դժվար էր։ Բայց Տերը պատվիրեց, որ այդ անեն ոչ ոք ու չասեն, մինչև որ մարդի որդին մեռելներից հարություն առներ։ Պատճառը, որ նրանք ոչ ոքու Հիսուսի փառասքանչ էության մասին պատմելու չէին, այն էր, որովհետև Հիսուս որպես փառահեղ եւ փառասքանչ թագավոր աշխարհ չէր եկել։ Նրա նպատակը իր առաջին գալուստով փառահեղությամբ տիրապետել եւ թագավորություն անել չէր։ Նա չէր ուզում, որ մարդիկ նրան այդպիսի մի մեսիա տեսնեին եւ այդպես ճանաչեին։ Նա չէր եկել, որպեսզի հրեաներին իրենց երկրավոր եւ մարդկային, պետական ու ազգային դժվարություններից ազատեր, այլ նա եկել էր որպես մի ծառա, եկել էր որպես մի կատարյալ մարդ, ապրում էր Աստծո բոլոր օրենքն ու մարգարեությունները կատարելու համար, ուղղարար կյանք ապրելու համար, որովհետև նա ծնվել էր մեռնելու համար։ Նա եկել էր մեղքի պատիժը տալու, ուղղարարությունը անելու։ Նա ապրում էր, որպեսզի իր կյանքով եւ իր զոհով իրեն հավատացող մարդկանց իրենց մեղքի ստրկությունից ազատեր, մեղքի ու մեղավորության հանդեպ Աստծո արդարությունից փրկեր։ Եթե մարդիկ իմանային, որ նա մի հիասքանչ փառավոր թագավոր է, նրանք պիտի փորձվեին իր մահվան եւ խաչելության արգելք հանդիսանալ, եւ դա սատանայի ուզածը պիտի կատարեր ու ոչ թե Հայր Աստծո կամքը։ Դրա համար նա պատվիրեց մինչև իր մահն ու նրա մեռելներից հարություն առնելը, այդ տեսիլքի մասին այն աշակերտները ոչ մեկին ոչ մի բան խոսելու էին։ Այդ պատվերից շշմած եւ տակավին մարդու որդու մեռելներից հարություն առնելու խոսքը դեռ լավ չհասկացած, աշակերտները հիմա լրիվ ուրիշ բան են հարց տալիս եւ ասում են թե ապա ինչու դպիրները ասում են թե առաջ Եղիան պիտի գա։ Հետաքրքրականը այն է, որ նրանք քիչ առաջ Եղիային են տեսել եւ այն Եղիային տեսնելով նրա վերադարձի մասին էին մտածում։ Եվ պատճառը, որ դպիրների սովորացրած ուսուցմունքի նկատմամբ հարց էին ուղղում, այն էր, որովհետև օրվա դպիրները ժողովրդին Աստծո խոսքը ուսուցանողները եւ մեկնաբանողներն էին։ Նրանք ժողովրդին հին մարգարեություններն էին ուսուցանում եւ այդ մարգարեությունները մեկնաբանում էին։ Մի խոսքով Աստծո խոսքն էին սովորեցնում։ Հին ուխտի վերջին մարգարեության գրքում եւ դրա վերջին երկու համարներում, այսինքն Մաղաքիա մարգարեության 4-րդ գլխի 5-ից եւ 6 համարների մեջ, սա վերջին երկու համարներն են 5 տակարանի մեջ։ Աստված Մաղաքիա մարգարեի բերնով այս վերջին խոսքը տվավ եւ ասել էր, այսպես է ասում Մաղաքիա մարգարեության վերջին գլխի 4-րդ գլխի 5 եւ 4 համարները։ Նայեցեք, կարդում ենք. Ահա ես, Տերն ասում, Մաղաքիայի բերանով, ահա ես կուղարկեմ ձեզ համար Եղիա մարգարեն, Տիրոջ մեծ եւ ահեղ օրը գալուց առաջ, եւ նա պիտի դարձնե հայրերի սիրտը դեպի որդիքը
եւ որդկանց սիրտը դեպի իրենց հայրերը, որ միգուցե ես կամ եւ երկիրը զարկեմ անեծքով։ Ուրեմն այս Եղիան այն հին մարգարեության Եղիան է, Եղիա մարգարեն է, անունը նույնն է։ Աստված այս Մաղաքիայի բերնով ասում է, որ Տիրոջ մեծ եւ ահեղ օրը չեկած Եղիային պիտի ուղարկեմ։ Այս խոսքերը Հիսուսից գրեթե 430 տարիներ առաջ տրվեցին Մաղաքիայի բերնով ժողովրդին։ Եվ Մաղաքիան վերջին մարգարեությունն էր 5 տակարանի մեջ։ Մաղաքիան վերջին մարգարեն չի, բայց վերջին մարգարեության գիրքն է 5 տակարանի մեջ։ Եվ այս խոսքերից հետո հրեաները 430 տարիներ Աստծուց ուղղակի խոսք չլսեցին։ Եվ այդ 430 տարիները 5 տակարանի եւ նոր տակարանի միջև համարվում եւ սեպվում են, ճանաչված են որպես լռելյան տարիներ։ Աստված իր ժողովրդին այս խոսքերից հետո ուրիշ ոչ մի բան չասեց։ Ուստի, որպես ապագայում խոստացված ազատություն, անկախություն, երկրավոր բարգավաճ կյանք, հրեից դպիրները ժողովրդին մխիթարելու համար Աստծո խոսքի ուսուցանողներ էին եւ իրենց վախճանաբանական ուսուցմունքը եւ Մեսիայի գալը եւ այդ Տիրոջ օրը այդ հավատամքն ու վարդապետությունը հիմնել էին այս երկու համարների վրա։ Նրանք սովորեցնում էին, թե Տիրոջ մեծ եւ ահեղ օրը չեկած, այսինքն Մեսիայի հայտնվելու օրը դեռ չեղած, դրանից առաջ ըստ այս երկու համարների տարածի մեկնաբանության Եղիան պիտի հայտնվի եւ ամեն բան կարգի պիտի դնի, մարդկանց սրտերը պիտի նորոգի, երկրի վրա եղած անհամաձայնությունները, ընտանեկան խռովությունները, մարդկանց մեջ եղած անիրավությունները, վեճերը, իրարու հանդեպ, իրարու անիրավությամբ եղած ցավերը, սրտնեղությունները, դառնությունները, բոլորը պիտի վերացնի։ Եվ հետո կգա Մեսիան։ Երբ որ նա այդ խաղաղությունը կարգի, այդ վիճակը հաստատի, այն ժամանակ Տիրոջ մեծ եւ ահեղ օրը պիտի գա եւ Աստծո խոստացած Մեսիան պիտի հայտնվի եւ Աստծո թագավորությունը պիտի հիմնվի եւ այնպես այն ուսուցանում, որ իբրև թե հրեաներին իրենց կրած երկրավոր բոլոր նեղություններից պիտի ազատի եւ բոլոր հրեաների համար Աստծո թագավորություն պիտի հիմնի երկրի վրա եւ ոչ հրեաներին դժոխք պիտի ուղարկի, պիտի կոտորի, ոչնչացնի։ Այս մարդկային եւ անուղիղ հակասուրբգրային ուսուցմունքը դարեր շարունակ 4 տարից ավելի կրկնվել ու կրկնվել էր, մինչև այսօր կրկնվում է ու մինչև օրս հրեաները ամեն անգամ, ամեն տարի, երբ տոնում են անցանակը, այսինքն զատիկը, անցանակը, Passover-ը, այդ անցանակի ընթրիքի ժամանակ բոլոր հրեաներ մինչև օրս իրենց իրիկվա ընթրիքի սեղանը որ շարում են մի հատ ավելի տեղ են շարում եւ մի դատարկ աթոռ են դնում ընթրիքի սեղանին եւ դրան ասում են Եղիայի աթոռը եւ հավատում են, սպասում են, որ Տիրոջ ահեղ օրը չեկած, եթե պատահի, որ այդ սուրբ իրկվա ընթացքում Եղիան հայտնվի, նա իրենց հետ սեղան նստելու տեղ ունենա եւ միասին վայելեն անցանակի ընթրիքը։ Նրանց մտքում ըստ դպիրների ուսուցման Մեսիայի գալուց առաջ պիտի գար Եղիան։ Բայց Պետրոսը, Հովանեսը եւ Հակոբոսը Եղիային տեսան իրենց աչքով,
որ Հիսուսի հետ կանգնել էր եւ Մովսեսի հետ միատեղ խոսում էին, ուրեմն Եղիան եկավ։ Սա իրենց համար ակնհայտ էր։ Երազ չէին տեսնում, իրապես տեսան Եղիային։ Նույն պահին մյուս ձեռքի վրա Պետրոսը, Հովանեսը եւ Հակոբոսը հավատում էին, համոզված էին, որ Հիսուսը Աստծո Մեսիան է։ Պետրոսը մի քանի գլուխ առաջ ասեց. «Դու ես Աստծո որդին»։ Վկայեց։ Ուրեմն այս երկու իրարու հետ անհամատեղադրելի, անհամեմատելի եւ հակասական թվացող ճշմարտությունները ինչպես կարելի է համատեղել։ Որն է ճիշտ։ Այնպես է թվում, որ մեկը ճիշտ էր ու ոչ մյուսը։ Ուրեմն այս աշակերտների մտքում լուրջ հարց առաջացավ։ Նրանք չէին կարողանում հասկանալ, որ եթե Հիսուս Մեսիան է, որ համոզված էին թե է, ապա ինչու Եղիան Հիսուսի հայտնվելուց առաջ չեկավ եւ Հիսուսի հայտնվելուց հետո եկավ։ Նրանք էլ դպիրների նման չէին կարողանում Մաղաքիայի մարգարեությունը ուղիղ կերպով մեկնաբանել եւ տեղը դնել մեր խոսքով։ Ցավոք սրտի, պարագան նույնն է այսօր շատերի համար։ Շատեր Աստվածաշնչի կազմակերպված եւ դասավորված աստվածաբանությունը, սիստեմատիկ աստվածաբանությունը անտեսում են, դրան ակնաթող են անում, դրանից մնում են անտեղյակ եւ անուս եւ փորձում են միմիայն իրենց մարդկային հասկացողությամբ մարգարեությունները պարզապես որպես պատմական գիրք կարդալ եւ այդ իրենց կարդացածը այն էլ հայերեն թարգմանությունները տարածի եւ ժամանակագրական մեկնաբանություններով եւ օրվա ընթացիկ վիճակների պրիզմակից դիտված մեկնաբանել։ Եվ այդ անելով, թե իրենք են մոլորվում, եւ թե իրենց ունկնդիրներին են մոլորության եւ շվարության ենթարկում։ Նայեցեք, Պետրոսը այն օրը սարի վրա ականատես եղավ։ Պետրոսը գիտեր Մաղաքիայի մարգարեության մասին։ Եվ Պետրոսը այդ իր ականատես եղելությունից տարիներ հետո ականավկա եղած լինելով հանդերձ Հիսուսի կերպարանափոխության փորձառությունը եւ այդ ընթացքում Հիսուսի հետ ունեցած իր հարց ու պատասխանները, նրանից սովորած ճշմարտությունը, մեկնաբանության ձևը վերհիշելով տարիներ հետո գրում է երկրորդ Պետրոս նամակը։ Եվ առաջին գլխում, երկրորդ Պետրոսի առաջին գլխում նա բոլոր հավատացյալներիս պատվիրում է, որ մենք մեր հավատամքը, մեր համոզումները, մեր աստվածաբանությունը չհիմնենք մեր տեսածի եւ մեր լսածի վրա։ Ուր մնաց, որ դրանց հիմնեինք մեր զգացումների վրա, որ այսօր շատերը այդպես են անում։ Մեր աչքով տեսածի, մեր ականջով լսածի, նամանավանդ մեր երազների վրա երբևիցե հիմնելու չենք Աստծո խոսքի մեկնաբանությունը։ Այլ Պետրոսը հորդորում է, որ մենք մեր մեկնաբանությունը, մեր համոզումները, մեր հավատամքը մի ավելի ուրիշ հաստատուն բանի վրա պետք է հիմնենք, որ դա Աստծո խոսքն է, մարգարեական խոսքն է։ Նայեցեք 19-րդ համարի մեջ ինչ է ասում, երկրորդ Պետրոս 1:19, ասում է. «Եվ մարգարեական ավելի հաստատ խոսքը ունենք, որ եթե դրան մտիկ անեք, լավ կանեք»։ Դրան մտիկ պետք է անենք։ Եվ նա շարունակում է այս հորդորը այս սկզբունքի հիման վրա մի օրինակ տալով ավելի բացահայտելու համար, ինչպես մի ճրագի, Աստծո խոսքը նմանեցնում է ճրագին,
որ լույս է տալիս մութ տեղը, մինչև որ ցերեկը լուսանա եւ լուսաբերը ծագի ձեր սրտերումը։ Այսինքն, մենք մեր վարդապետությունը հիմնելու ենք միմիայն Աստվածաշնչի վրա, ու որքան որ Աստծո խոսքով մեկնաբանենք, այնքան դա ավելի կբացվի մեզ համար, ու որքան որ Աստվածաշնչի բարդ բաժինները, Աստվածաշնչի ավելի պարզ վարդապետություններով մեկնաբանենք, այնքանով ավելի ուղիղ եւ ճիշտ կլինի մեր մեկնաբանությունը։ Եվ սա նմանում է այն լուսաբացին, երբ ուղիղ վարդապետության արշալույսը ծագած լինելով, գնալով ավելի պիտի փարատի մեզ համար մութ եւ անհասկանալի մնացած կետերը։ Այս ասելուց հետո Պետրոսը Հիսուսից սովորած լինելով տարիներ առաջ այդ սարից իջած պահին, այսպես է գրում եւ ավելացնում 2 Պետրոս 1:21-ից սկսյալ, ասում է. Որովհետև գիտացեք, որ գրքերի ամեն մարգարեություն իր հատուկ մեկնությունը չունի։ Երբեք մի մարգարեություն չտրվեցավ մարդկանց կամքի պես, բայց Սուրբ Հոգուց շարժված խոսեցին Աստծո մարդիկը։ Ինչ է ուզում ասել նա։ Ինչ է նշանակում, երբ կարդում ենք, թե գրքերի ամեն մարգարեություն իր հատուկ մեկնությունը չունի։ Պետրոսը ինչ բանի էր ակնարկում, երբ գրում էր այս նախադասությունը։ Սա բերում է մեզ մեր երրորդ ու վերջին կետին։ Նկատի առնենք Հիսուսի կատարած մեկնաբանությունը։ Այստեղ Պետրոսը, երբ գրում է բայց առաջ գիտացեք, որ գրքերի ամեն մարգարեություն իր հատուկ մեկնաբանությունը չունի, այնպես է հայտնի, որովհետև ենթահողը խոսում է այլակերպության մասին, թե Պետրոսը վերհիշում է իր խոսակցությունը Հիսուսի հետ Եղիայի երկրորդ գալստյան մասին Մաղաքիայի մեջ գրված մարգարեության մեկնաբանությունը։ Այսպես ասում է, թե մենք գիտենք եւ հստակ է, որ Մաղաքիան սխալ չի ասել, թե Տիրոջ օրը չեկած Եղիան պիտի հայտնվեր։ Դա Աստծո խոսքն էր։ Ու մարգարեն Աստծուց իր լսած խոսքը ուղիղ է արտահայտել։ Սակայն ես Պետրոսս ուղիղ չէի մեկնաբանել, որովհետև ես օրվա դպիրների ուսուցմանն էի հետևում, և դա էի լսել ու կարծում էի, որ նրանց ասածն է ճիշտ։ Բայց ասում է, առաջ սա գիտացեք։ Այսինքն, որպես նախապայման առաջ, որպես առաջնակարգ կարիք, հարկավորություն, հարկավոր պայման, գիտացեք, հասկացեք, մեկնաբանական օրենքները սովորեք։ Ինչ են։ Առաջ սա գիտացեք, սա նախնական գիտելիք է, որ ամեն մարգարեություն իր հատուկ կամ ավելի ուղիղը, իր տարածի իմաստը չունի։ Այլ Աստծո մարդիկը Աստծո հոգուց շարժված, այն խորհրդավոր եւ մեզանից շատ ավելի վեհ ու բարձր, անհասանելի Աստծո ներշնչված խոսքովը, այն ներշնչող հոգիի հեղինակությամբ նրանից մղված այս մարգարեությունները գրեցին։ Ուրեմն մենք դրանց Աստծո խոսքի բովանդակ հասկացողությամբ պետք է մեկնաբանենք, ոչ թե այդ մեկ համարի մեջ գրված տառացի մեկնաբանությամբ։ Ամեն տեղ տառացի չեն կարող մեկնաբանել։ Մանավանդ, երբ կարդում ենք հին ուխտի մեջ 5 տակարանը։ Ճիշտ հենց այս արավ Հիսուս, երբ Պետրոսն ու աշակերտները նրանից հարց տվին, թե ինչու են դպիրները սովորեցնում, թե առաջ Եղիան պիտի գա։ Տերն էլ մի խորհրդավոր եւ աստվածաբանական մեկնաբանության պատասխան տվավ եւ այսպես ուսուցանեց։ Նայեցեք Մատթեոսի 17-րդ գլխի 11-րդ համարից։ Այնտեղ կարդում ենք, որ Տեր Հիսուս իր մեկնաբանությունը ուսուցանեց եւ
այդ իր ուղիղ մեկնաբանությամբ այսպես պատասխանեց Պետրոսին եւ աշակերտների հարցմանը։ 11-րդ համարից կարդում ենք. Տերն ասեց, Հիսուսն էլ պատասխանեց եւ ասեց նրանց. Իրավ, առաջ Եղիան կգա եւ ամեն բան կվերանորոգե։ Բայց ես ասում եմ ձեզ, որ Եղիան արդեն եկել է եւ նրան չճանաչեցին, այլ ինչ որ ուզեցին նրան արին։ Նկատի առեք, թե Տերը մարգարեի բերնով խոսված Աստծո խոսքը չի ժխտում, չի հերքում, ճիշտ հակառակը դրան վավերացնում է։ Ասում է իրավ, իսկապես ուղիղ է, որ առաջ Եղիան կգա։ Այսինքն մարգարեն ուղիղ էր ասել։ Դա իրականություն էր։ Եղիան Մեսիայից առաջ կգա։ Դա Աստծո խոսքն էր, որ այն ժամանակումը Մաղաքիա մարգարեին տրվել էր եւ դա ամբողջությամբ ճշմարիտ է, բոլոր վստահության արժանի է, իրավ է։ Դրա մեջ որևէ ծռություն չկա։ Ինչ որ կարդում եք ճիշտ է, բայց այդ խոսքի դպիրների ձեզ տված մեկնաբանությունը ծուռ է։ Եթե Աստծո խոսքն ասում է, թե Մեսիայից առաջ Եղիան պիտի գա, դա այդպես է։ Սակայն նույն ժամին պիտի իմանաք, որ Եղիան արդեն եկել է։ Հիմա այս լսելով աշակերտները մնացել էին շվարած։ Ճիշտն ասած, եթե ես ու դու էլ այս միայն լսեինք, մենք էլ միգուցե կշվարեինք։ Որովհետև նրանք էլ դպիրների պես սխալմամբ Մաղաքիայի մարգարեությունը տառացի կերպով էին մեկնաբանում։ Երբ կարդում էին Եղիա, նրանք կարդում էին Եղիա, ուրեմն իրենց համար Եղիան այն վաղեմի Եղիա մարգարեն էր։ Նրանք մարգարեությունը կարդում էին պատմական գետնի պես, պատմական օրաթերթի պես, ոչ թե որպես խորհրդավոր պատկերաբանություն։ Եվ այդտեղ էր սխալը։ Սակայն Հիսուս այդ մարգարեությունը տառացի կերպով չմեկնաբանեց, այլ նա այդ մարգարեությունը այլաբանական կամ պատկերաբանական կերպով մեկնաբանեց, որովհետև այդ մարգարեությունը պետք էր այդպես թարգմանվի, այդպես մեկնաբանվի։ Նա ասեց, Եղիան արդեն եկել է, ու մարդիկ նրան ինչ որ ուզեցին արին։ Նա այս Եղիա անունը Հովհաննես Մկրտչի համար վերագրեց։ Նա գիտակից էր, թե ինչպես մենք հիմա կարդում ենք Ղուկաս 1:15-ի մեջ, որ Տիրոջ հրեշտակը Հովհաննես Մկրտչի հորը, այսինքն Զաքարիային, իր ունենալիք որդու մասին, Հովհաննեսի մասին, այս մարգարեությունը տվավ։ Ասեց, թե նա մեծ կլինի Տիրոջ առաջին, գինի օղի չի խմի, դեռ իր մոր որովայնիցը Սուրբ Հոգուցը գլցվի, Իսրայելի որդիներից շատերին դեպի իրենց Տեր Աստծուն կդարձնի, եւ ասեց, նա կգա նրա, այսինքն օծյալի առաջիցը Եղիայի հոգովը եւ զորությունովը, որպեսզի հայրերի սիրտը դեպի որդի կդարձնե եւ աննազանդները ուղարարների իմաստության մեջ տնե, որ Տիրոջ համար բարեկարգ ժողովուրդ պատրաստե։ Աստծո հրեշտակը այս մարգարեությունը Հովհաննես Մկրտչի համար իր հորը տվավ։ Եվ ասեց, նա կգա Եղիայի հոգովը եւ զորությունովը։ Ուրեմն Հիսուս Հովհաննես Մկրտչի մասին Աստծուց եղած մարգարեությունը գործածելով Հովհաննես Մկրտչին Եղիա անվանեց։ Եվ այդ պատկերաբանական մեկնաբանությամբ Մաղաքիայի մարգարեությունը այդ իր օրվա պատահարին հարմարացրեց։ Եվ ասեց, թե դա եղավ, արդեն եկել է։ Ինչպես արդեն եկել է, որտեղ Հովհաննես Մկրտիչը Հիսուսից առաջ եկավ։ Ուրեմն այն Եղիան, որի մասին խոսում էր Մաղաքիան, պատկերաբանական անուն էր ու իրականության մեջ նշում էր Հովհաննես Մկրտչին։ Նա ասեց, Աստծուց եղած մարգարեության համեմատ
այդ եղիայանման հոգով եւ զորությամբ նախքան իմ հայտնվելս Հովանես Մկրտիչը որպես հին ուխտի վերջին մարգարեն հայտնվեց թեպետ նրա մասին կարդում ենք նոր կտակարանի մեջ բայց Հովանես Մկրտիչը հին ուխտի վերջին մարգարեն էր Եղիայի հոգով Եղիայի զորությամբ Նա իմ մասին վկայեց, ինձանով Աստծո թագավորության վրա հասնելը եւ այն թագավորությունից ներս մտնելու ավետիսը ավետարանեց։ Հովանես Մկրտիչը քաջապար վկայեց, անապատի մեջ կանչողի ձայնն եմ ասաց։ Նա ասաց, թե իր ետևից կամ իրենից հետո եկողի կոշիկների կապը արձակելու արժանի չեմ։ Նա Հիսուսին տեսնելով, որ մոտենում էր իր մոտ, հեռվից բղավելով, բացականչելով, ասեց, ահա Աստծո գառը, որ վեր է առնում աշխարհի մեղքը։ Տերն ասում է, այս Եղիան եկավ, ինձ համար վկայեց, նա մարդկանց ինձմով Աստծո հետ հաշտության ավետիսը քարոզեց, կոչ ու հրահանգ արավ, թե ապաշխարեցեք, որովհետև երկնքի թագավորությունը մոտեցել է։ Նա զորավոր եւ քաջ մեկն էր խիստ անվախ մարդ էր նա ճշմարտությունը քարոզելուց երբեք չէր վախենում ճշմարտությունը խոսելուց երբեք չէր սարսափում նա նույնիսկ երկրի ամենաբարձր կառավարչին իր գործած շնության եւ պոռնկության համար հանդիմանեց եւ հենց այդ պատճառով էլ նրան բանտարկեցին հետո էլ անիրավաբար նրան գլխատեցին նա Մաղաքիայի այս եղիայանման մարդու մասին էր խոսում, որ Մաղաքյան թեպետ նրան եղիա է անվանում, բայց տեսեք, դա հենց Հովանես Մկրտչի մասին է մարգարե անում։ Իսկ տեսեք, չար մարդկանց արարքը Տերն ասում է, որ արդեն այս եկած եղիային բռնեցին, ինչ որ ուզեցին արին նրան։ Եվ ինչու այդ ասում, որտեվ դա ասելով նաև դրանից անմիջապես հետո խոսում է իր մեռնելու մասին որտեվ ասեց մինչև մեռելներից հարություն առնելը մարդու որդու ոչ ոք բան չասեք բայց ոչ ոք չհարցրեց իրեն թե հարություն առնելը նշանակում է պիտի մեռնես ով Տեր ուր պիտի ինչու դու պիտի մեռնես Տերը ավելացրեց այնպես էլ այսինքն Հովանեսի պես այդ անիրավության պես այդ չար մարդկանց գործած ամենավատ անիրավության պես այնպես էլ մարդի որդին չարչարվելու է նրանցից այս նախադասությունը անմիջապես լսելուց հետո կարդում ենք թե աշակերտները հասկացան այն ժամանակ աշակերտները հասկացան թե Հովանես Մկրտչի համար ասեց նրանց Նրանք Հովանես Մկրտչին որպես Հիսուսից առաջ հին ուխտի ամենավերջին մարգարեն հասկացան այն ժամանակ, երբ Տերը այս մեկնաբանությամբ մեկնաբանեց ուղիղ կերպով Աստծո խոսքը եւ նրանց հասկացրեց բոլոր Աստվածաշնչից եղած բովանդակությունը։ Նա խոսեց իր կրած կամ իր կրելիք անիրավության մասին իրեն սպասվող մահվան մասին, այն էլ խաչի չարչարանքով մահվան մասին։ Երբ որ Հիսուս ուղիղ կերպով մեկնաբանեց այն մարգարեությունը, կարդում ենք, թե այն ժամանակ աշակերտները հասկացան։ Նույնն էլ ուղիղ է այսօր, սիրելիներ։ Երբ Աստծո խոսքը ուղիղ չի մեկնաբանվում, եւ այն մեկնաբանվում է մեկնաբանական օրենքները խախտելով, առանց Աստծո խոսքի բացահայտ վարդապետությունները նկատի առնելով, հաճախ դրանց հակադրելով եւ տրվում է առանց դասավորված աստվածաբանական վարդապետության հիմունքների վրա, անվրեպ այդպիսի քարոզչություններն ու մեկնաբանությունները ավելի շվարություն եւ ավելի մոլորություն են առաջացնում, քան թե օգուտ։ Սակայն ընդհակառակն էլ ուղիղ է։ Երբ Աստվածաշունչը մեկնաբանվում է ուղիղ կերպով, Աստվածաշնչի մեկնաբանական օրենքները չխախտելով, Աստվածաշնչի դասավորված վարդապետության համեմատ,
առանց ուրիշ աստվածաշնչի ուսուցմունքները խախտելով, այն ժամանակ դա լսողներին հասկանալի է դառնում, մեղավորներին հանդիմանություն է լինում, նրանց Հիսուսով փրկության է առաջնորդում, հավատացյալներիս համար շինություն, օրհնություն է լինում, որպես շնորհած միջոց մեր սրբագործության կյանքի մեջ մեզ օգնում է, որ մենք զորանանք, հառաչանանք ավելի սրբության ետևից լինենք եւ այս բոլորը Աստծուն ավելի փառք է բերում։ Հիմա հարց տամ քեզ, հավատացյալ քույր եւ եղբայր։ Դու Աստվածաշունչը կարդալիս ինչպես ես մեկնաբանում քո կարդացածդ քեզ համար։ Ինչ հիման վրա ես հասկանում։ Ինչպես գիտես, թե քո մեկնաբանածդ եւ քո հասկացածդ ուղիղ է, աստվածաշնչային է։ Աստվածաշունչը կարդալու եւ դրան մեկնաբանելու եւ մեր կյանքի մեջ գործադրելու համար շատ կարճ կտրուկ 3 հարցումներ կան, որոնց պետք է պատասխանվի։ Առաջին, երբ Աստվածաշունչը կարդում ես, հարց տուր դու քեզ ու պատասխանիր։ Իմ կարդացածից մեջ ինչ եմ նկատում, ինչ եմ տեսնում։ Նշիր բոլոր նկատի առած կետերը, սկզբունքները։ Ապա նկատի առած կետերի նկատմամբ հարց տուր քեզ, թե այս կետերը ինչ են նշանակում։ Այսինքն պետք է դրանց հիմա մեկնաբանել։ Եվ այդ մեկնաբանության համար պետք է դիմել հենց Աստվածաշնչում այդ կետերի մասին ուրիշ տեղերում գրված ճշմարտություններին, բացատրություններին։ Հին կտակարանում, նոր կտակարանում, Սաղմոսների մեջ, Առակացի մեջ, պատմությունների մեջ, Ծննդոցի մեջ եւ այլն։ Նայիր, թե Աստվածաշնչի տարբեր ոճաբանությամբ գրված գրությունների մեջ այդ կետերի համար ուրիշ ավելի պարզ, հստակ համարներ կան, թե ոչ։ Ապա կարդա ուրիշ ուղիղ վարդապետությամբ եղող աստվածաբանների եւ հովիվների գրությունները, մեկնաբանությունները։ Մտիկ տուր ուղիղ եւ լուրջ աստծոծառաներին, ովքեր իրենց բոլոր փորձառությամբ ճանանում են բացատրել եւ քարոզել եւ ուսուցանել։ Եվ հարց տուր նաեւ քո հովիվին կամ ուրիշ հովիվների։ Համեմատիր այս մեղուի պես հավաքած բոլոր մեկնաբանությունները Աստծո խոսքի հետ, նրա բովանդակ ամբողջության հետ, նամանավանդ ուղիղ դասական եւ դասավորված վարդապետության հետ։ Եվ տես, թե արդյոք համեմատվում են, թե հակասվում են։ Եթե համապատասխանում են, ուրեմն ուղիղ է համոզվիր, ընդգրկիր, գործադրիր։ Եթե չեն համապատասխանվում, մերժիր։ Իսկ երրորդ ու վերջին հարցումով դու հարց տուր քեզ ու պատասխանիր, թե քո նկատի առած կետերը եւ դրանց մեկնաբանությունները ինչպես պիտի գործադրվեն քո առօրյա կյանքում։ Ինչ կապ եւ առնչություն ունեն քեզ հետ քո այսօրվա կյանքի եւ վաղվա կյանքի մեջ։ Ինչպես են ազդում քո կյանքիդ վրա։ Օրինակի համար հարց պիտաս, կան սկզբունքներ, որոնց մասին տեղյակ չէիր եւ հիմա տեղեկացար։ Կան հրամաններ, որոնց չէիր հնազանդում եւ հիմա գիտես, որ պետք է հնազանդես։ Կան հրամաններ, որոնց հնազանդել ես եւ ուրախանում Աստծուն փառք ես տալիս եւ օրհնություն է լինում քեզ։ Կան մեղքեր կամ հանցանքներ, որոնց կատարում էիր գիտակցաբար կամ անգիտակցաբար եւ հիմա տեսնում անդադառնում ես, որ դրանց պետք է խոստովանես, մեկտի թողնես եւ այլևս չկրկնես։ Կան խոստումներ, որոնք քեզ քաջալերում են նեղության ժամանակ, հիվանդության ժամանակ, կամ հենց առողջության ժամանակ, հավիտենական կյանքի նկատմամբ։ Կան Աստծո մասին գիտելիքներ, որոնցից տեղյակ չէիր, բայց հիմա այդ դրանք տեղյակ լինելով ավելի լավ ես ճանաչում Աստծուն եւ դրանով փառք ես տալիս Տիրոջ։ Սիրելիներ, մենք էլ աշակերտների նման մեր ձեռքում ունենք Աստծո պատվական խոսքը։ Եվ մինչև որ Տիրոջ վերադարձը գնալով մեր աչքերի առաջին այս խոսքը մեզ լուսավորում է։ Եվ գնալով ավելի ու ավելի է լուսավորում, մինչ մենք պեղում ենք, մեկնաբանում ենք եւ դրան կիրառում ենք ուղիղ կերպով մեր կյանքի մեջ։ Եվ այդ մեզ Հիսուսի վերադարձի նախահամն է տալիս։ Մինչև որ մեր Տերը հայտնվի եւ մեր հավատքը տեսության փոխվի եւ այնպես հավիտյան նրա հետ լինենք։
Մինչև այն օրհնյալ պահը մենք պատվիրված ենք մեկս մեկ մխիթարել եւ մխիթարվել այս խոսքերով, այսինքն Աստծո խոսքերով եւ դրա ուղիղ մեկնաբանությամբ եւ դրա հավատարիմ կիրառումով մեր կյանքերի մեջ։ Թող Տերը օրհնի իր խոսքը բոլորիս համար, աղոթենք։ Փառք ես մեր Տերը քո խոսքիդ համար։ Շնորհակալ ենք քո հիանալի պատվական մարգարեության խոսքերիդ համար, որ պահել ես, պահպանել ես, որպեսզի մենք ունենանք լրիվ խոսքդ։ Շնորհակալ ենք Տեր, որ դա լուսավորում է մեզ, մինչև որ լուսաբերը դու հենց ինքդ հայտնվես, դու Աստծո բանը, որ մենք քեզ տեսնելով այս բոլոր խոստումները մեր աչքով տեսածի պես պիտի տեսնենք։ Փառք ես Տեր, մինչ այդ մեզ շնորհք տուր, մեզ ուղղություն տուր, մեզ զորություն տուր, մեր քայլերը ուղղիր, որպեսզի այդ արշալույսի լույսերի պես գնալով ավելի ուղիղ կերպով լուսավորվենք եւ ուղիղ մեկնաբանենք խոսքդ եւ հասկանանք քո պահպանած խոսքդ մեր կյանքերի մեջ, դրա կիրառումը եւ ազատությունը մեր կյանքերի մեջ, որպեսզի մենք սուրբ կյանքեր ապրելով ավելի սրբանանք, մինչեւ որ դու հայտնվես։ Օրհնիր այս խոսքը բոլորիս համար եւ թող անունդ փառավորվի Հայր, Որդի եւ Սուրբ Հոգի։ Ամեն։